մաքուր զբաղցայտարությունները ակտիվ որ ցուցակներում լինել, ովքեր են հարցասարակ լինելու ցուցակներում, այսօր հրապարակվեց տեղեկություն, որ ցուցակում լինելու են բիզնեսմենը, որքան է վերահաստի։ Ցուցակների հետ կապված թույլ տվեք, շատ եմ խնդրում այս պահին որևէ հրապարակում չանել, մի քանի պատճառով։ Առաջինը, որովհետև նախ արդեն ներկայացրել եմ, որ մայիսի 10-ից հետո անպայման կսկսենք ներկայացնել, թե ցուցակները ինչ տրամաբանությամբ կլինեն, ովքեր ներգրաված կլինեն, խմբակցությունը ամբողջությամբ ներգրաված կլինի եւ այլն։ Կասեմ, որ նոր մարդիկ կլինեն ցուցակում, նախընտրական ցուցակում, որևէ մեկնաբանություն այդ առումով այս պահին չեմ անի, բայց նոր մարդիկ կլինեն եւ նաեւ ցուցակը կազմվելու է առաջին հերթին բնականաբար կուսակցությունների մասին օրենքին համապատասխան։ Կներեք թեման շարունակելով, քաղաքում արդեն պաստառներ են տեղադրված քաղաքացիական պայմանագրի այսպես լոգոտիպով եւ կարգախոսը ապագա կա, այս կարգախոսով է գնալու։ Երեք վարչապետը նշեց, որ այդ արտահայտությունը կդառնա մեր կարգախոսը։ Բայց ժամանակից շուտ չէր քարոզարշավը դեռ չի սկսվել պաստառները, արդեն տեսանելի են, այստեղ խախտում չեք տեսնում։ Նախ ուզում եմ ասել, որ Երևան քաղաքում եւ ոչ միայն Երևան քաղաքում կան տարբեր պաստառներ, որոնք ներկայացնում են տարբեր քաղաքական թիմեր, որը գործող օրենքներին համապատասխան է եւ որևէ կերպ չի հակասում, ինչ վերաբերում է կարգախոսին, ապա կարգախոսը որոշվել է երեք, որ այն պետք է դառնա կարգախոս, մինչ այդ այն եղել է ուղղակի ձեռագրված։ Այս պաստառներից ընդհանրել տիկի մակունց, որ քաղաքացիական պայմանագիրը միայնակ է գնում առանց դաշնքի, քանի որ միայն նշված է կուսակցության առումով։ Ոչ թե այն պատճառով, որովհետև պաստառ կա կուսակցության անունով, ես կխնդրեի դա չկապել, բայց դուք ճիշտ եք, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը դաշինքով չի մասնակցելու ընտրություններին, այլ մասնակցելու է որպես առանձին կուսակցություն։